1987 թվականի մայիսի 28 գերմանացի 19-ամյա օդաչու Մատիաս Ռուստը սպորտային ինքնաթիռով շրջանցում է խորհրդային ողջ հակաօդային պաշտպանությունը, պտտվում ապա վայրէջք կատարում գերտերության սրտում Մոսկվայի կարմիր հրապարակում։ Երիտասարդը արել էր այն, ինչ չէր հաջողվել բազմամյա աշխատանքի ընթացքում հակառակ ճամբարում գտնվող և ոչ մի պետության։ Նա հայտնաբերել էր անխախտելի համարվող համակարգի թույլ տեղը։ Նախորդ դարի միջադեպը առաջ քաշեց մի շարք հարցեր, մեղադրանքներ և առաջին հերթին վտանգ, չէ՞ որ ամենակարևորը պետության օդային տարածքի լիակատար վերահսկողությունը արդեն կասկածի տակ էր։ Ինչպես 20-րդ, այնպես էլ 21-րդ դարում կարևորվել և կարևորվում է երկնքի բանալու այս կամ այն կողմի մոտ լինելու առկայությունը։ Այդ է պատճառը, որ մեր զինված ուժերը անդմեջ աշխատում են հակաօդային միջոցները համալրելու և նոր միջոցներ մշակելու, ստեղծելու ուղղությամբ։ Կամայական օդային մարտի հաղթանակի կարևոր գրավականներից մեկը դա հակառակորդին նկատելն է, այսպես Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, զինված հայրենական արտադրության նոր կայաններով կարող են հակառակորդին նկատել անգամ իր իսկ տարածքում, ինչ հնարավորություն է տալիս դիտարկել նրա յուրաքանչյուր օդային շարժում։ Մասնագետները ամենօրյա տքնանքով և մեծ պատասխանատվությամբ են աշխատում, արդիականացնում և վերազինում, քայլ առ քայլ փոխարինելով օդային հետախուզման խորհրդային միջոցները մեր սեփական արտադրության մեքենաներով։ Լամպային հաշվիչ համակարգ, կիրառման բարդություն, հսկայական դետալներ։ Խորհրդային պետ-ասուց համակարգին է եկել փոխարինելու հայկական արտադրության նոր կայանը։ Պարզ օգտագործման մեջ և անսխալ իր կիրառությունում։ Այս համակարգերը աշխատում են թվային կառուցվածքով, ինչը տալիս է հնարավորություն իրական ժամանակում գտնել հակառակորդին և տեղեկությունները տեղափոխել գլխավոր շտաբ։ Հերակառավարման հնարավորություն, ռադիոխափանումներից պաշտպանվածություն, ինքնախտորոշում և սա դեռ ամենը չէ, ինչին ընդունակ է մեր օդային տեղորոշման միջոցը։ Վերջին տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության արտադրության թվային հետախուզման, թվային ռադիոլոկացիոն հետախուզման միջոցները մեր համար մեծ հետախուզական հնարավորություններ են ընձեռել։ Նույնիսկ մեր աշխատանքային տեղերում, այ հիմա գտնում ենք իմ աշխատասենյակում, մշտապես կարող ենք վերահսկել, ինչ է կատարվում հակառակորդի ողջ տարածքի խորությունում, ինչով են զբաղված հակառակորդի օդային արձակման միջոցը, այդ ներկապահից տեղի ունենում Քյուրդամիրի օդակայանից երկու միավոր ինքնաթիռներ ուսումնամարտական թռիչքներ են կատարում և մեկ միավոր ուղղաթիռ թռիչք կա։ Այս պահից նկատում ենք, որ ինչ որ մի հատ օդանավ կատարում է վայրեշք Բաքվի օդանավակայան, ամբողջությամբ հակառակորդը գտնվում է հսկողության տակ։ Միջոցը ստեղծման առաջինից սկորից ստացավ լայն կիրառություն։ Նրա հնարավորությունները գնահատեցին և արժանացին հակաօդային պաշտպանության այլ միջոցների շարքում պատվավոր տեղի։ Եվ այն միջոցը էլ պատվով կատարում է իր մարտական խնդիրը՝ մեր հայրենիքի օդային սահմանը պաշտպանելու գործում։ Նոր համակարգերը շուրջօրյա իրականացնում հերակառավարվող պայմաններում, ինչպես ինքնաթիռների ուղղաթիռների, այնպես էլ անօդաչու թռչող սարքավորումների և հրթիռների իրական ժամանակին հայտնաբերում։ Հայտնաբերման հարավարությունը ի տարբերություն մյուս ռադիոլոկացիոն կայանների, հայտնաբերման հարավարությունը ավելի է մեծացվել, որը ասում է մոտ 600 կիլոմետր շարժվող։ Այսինքն կայան հնարավորություն է տալիս հակառակորդի օդանավակայանից, երբ որ սկսում է նշանակետել օդային արձակման միջոցները, բարձրություն հավաքել, հենց տվյալ պահից մեր ռադիոլոկացիոն կայանը իրականացնում է տվյալ նշանակետի հայտնաբերում և իրականացնում է ավտոուղեկցում։ Օդային մարտի ժամանակ ամենաառաջինը կրճատվում է որոշումներ կայացնելու և մարտական կլակվացելու խնդիրը։ Եթե ես աշխատասենյակում, աշխատանքային տեղում կամ ցանկացած պաշտոնատար առանց հրամանատար, բանակի հրամանատարները, կորպուսների հրամանատարը, տեսնելով հակառակորդի նշանակետերը, որը որ խախտել է կամ կարող է կատարել խախտում, կարող են անմիջապես հրաման արձակել և ոչնչացել հակառակորդի օդային արձակման միջոցները։ Նկատել, ուղեկցել է ոչնչացնել։ Այս համակարգով են աշխատում յուրաքանչյուր երկրի հակաօդային պաշտպանության ուժերը, սակայն հակամարտությունում հաղթող է դուրս գալիս այն բանակը, որի նկատած նշանակետերի տեսակներն ավելի շատ են, ուղեկցվող օբյեկտների քանակը առավել, իսկ ոչնչացման հաշվարկային ժամանակը սակավ։ Հայրենական ռազմաարդյունաբերական համալիրն անընդմեջ զարգանում է։ Յուրաքանչյուր ամիս և շաբաթ ուսումնասիրում և ի հայտ են բերում զինտեխնիկայի արդիականացման, վերանորոգման և ստեղծման նոր ճանապարհներ։ Այս ամենը կատարում է մեկ նպատակով՝ ապահովել մեր խաղաղ ապրելու իրավունքը։ Մնացեք խաղաղությամբ։